եվ այսպես ուշադրություն Իրանը չի հանդուրժի ոչ մի սադրանք կպաջի շատ խիստ Չոեն Բաքուն եւ Թեհրանը սկսել հավասարակշռել ուժերը պատերազմի շեմին։ Իրանական կողմը շարունակում է ըտնել Ադրբեջանում եւ Ղարաբաղում իսրայելական ուժերի եւ սպառազինման տեղակայումը։ Yerevan.info.am գրում է. Ռուսականավոր քաղաքագետ Regnum գործակալության խմբագիր Ստանիսլավ Տարասովը վերլուծել է Իրանի եւ Ադրբեջանի ղեկավարությունների օրերս հնչեցրած մեղադրանքներն ուղղված մեկը մյուսի։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը մեղնաբանելով Թեհրանի մեղադրանքները, թե Բաքուն իսրայելին ներքաշել է տարած տաշջան հայտարարել է որ դա ճիշտ չէ եւ Իրանի ղեկավարությունը ստիփացելինելու պատասխան տալ այդ հայտարարության համար։ Հեղինակը հիշեցնում է որ նախորդին Իրանի ԱԳ նախարար Փոսեին ամիր, ամիր Աբդոլահիյանն Իսրայելին մեղադրել է Պնդելով որ երկիրը փորձում է օկտվել Լեռնային Ղարաբաղի հետ կապված բարթիրավիճակից։ Նրա խոսրով վերսայելցիները ներկայություն են հաստատել Ադրբեջանի տարածքում։ Թեհրանն Ադրբեջանիին մեղադրում է պատերազմի ժամանակ Լեռնային Ղարաբաղում Իսրայելցի ռազմական մասնակետների տեղակայման մե Խոսքն իսرائیլական ռադիոէլեկտրոնային հետախուզության ստորաբաժանումների մասին է, որոնց ներկայությունը կարող էին ֆիքսել իրանական հատուկ ծառայությունները։ Իսկ այժմ Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հրամանատար բրիգադային գեներալ Կիո Մարս Հեյդարի Կարտիկով Ադրբեջանի տարածքում են գտնվում իսرائیլի ներկայացուցիչները եւ եպիգրոհայինները, նշում է Տարասովը։ Իրանի նախագին դիվանագետ Ամիր Մուսավին Ալ-Մայադին հรัฐա ալիքին տված հարցազրույցում вороշման դրամասները ներկայացրել։ Ներատեղեկություններով Ադրբեջանում հազար իսرائیլցի մասնակե՞տ է գտնվում եւ IP 1800 ահաբեկի։ Գործը հասել է նրան, որ Բաքվի եւ Թեհրանի միջև սուր քննարկումներին որոշել է միջամտել Ռուսաստանում իսرائیլի դեսպան Ալեքսանդր Բենցվինը, որը մեծ իմարություն եւ երևակայություն է անվանել Ղարաբաղում իսرائیլցին զինվորականների ներկայությունը։ Հավանաբար այս տվյալները ստացվել են իրանական հետախուզությունից։ Նույն տեղեկությունների համաձայն Զանգելանում իսرائیլական ռադիոէլեկտրոնային համակարգեր են տեղակայվել գրում է Փորց կարգետը ինչպես հอดվացագիրը նշում է մի շարք փորձագետների կարծիքով Թեհրանը մտահոգություն ունի որոշակի արտաքին ուժերի օկնության երկրի Ադրբեջանական շրջաններում հնարավոր abstambության բռնակման շուրջ որին կարող է հաջորդել հարավային Ադրբեջանի դուրսգալն Իրանի կողմից միևնույն ժամանակ իրադարձությունները յուրօրինակ զարգացում են ունենում արտաքնապես Իրանն իրավիճակը ներկայացնում է որպես սպառնալիք Բաքվի կողմից սակայն Իրանն ունի ուժեր որոնք որոշակի պայմաններով եւ հանգամանքներով պատրաստ են տարածքային պահանջներներ կայ Azerbaijanin, vorë nakhkan 19-ord arum Russtanin mianala Iranakan nahangë yegel. Ռուսաստանն ու Իրանը քննարկել են Թուրքիայի եւ Անդրկովկասի երկրների մասնակցությամբ 3x3 ձևաչափի ստեղծման գաղափարը։ YerevanTimes.com-ը գրում է. ՌԴ-ի նախարար Լավրովը Իրանի ԱԳ նախարար Աբդոլահյանի հետ համատեղ մամուլի ասուլիսի ժամանակ. Մենք այսօր քննարկել ենք 3x3 ձևաչափ ստեղծելու նախաձեռնությունը։ 3 անդրկովկասյան երկրներ եւ նրանց 3 մեծ հարեւաններ՝ Ռուսաստանը, Իրանը եւ Թուրքիան։ Ինչպես նշել է Լավրովը, Իրանը դրական վերաբերմունք ունի այդ նախա երեռության նկատմամբ ինչպես եւ Թուրքիան եւ Ադրբեջանը Աշխատում ենք մեր հայ գործընկերների հետ հուսով ենք որ Վրաստանը չնայած իր բոլոր խնդիրներին կկարողանա տեսնել իր արմատական հետաքրքրությունը այդ տարածաշրջանի զարգացման այդ տարածաշրջանի արագացված զարգացման վերաբերյալ խորհտակցությունների եւ որոշումների համաձայնեցման այնպիսի մեխանիզմի ստեղծման հարցում որը երկար ժամանակ զսպում էր իր զարգացումը այստեղ պահպանող հակամարտությունների պատճառով Ընդգծել է Լավրովը մեր ձեր ցակիցն է Ֆրանսիա հայ գործիչ Հիլդա Չոբոյանը Փարիզի քաղաքապետ Ան Իդալգուն հայտարարել է որ Ֆրանսիան կարող է առաջիկայում ճանաչել Արցախի անկախությունը կա այդպիսի լավատեսության հիմք որ Ֆրանսիան կարող է ճանաչել թե սա զուտ քաղաքական հայտարարություն է Սա կական հայտարարություն է, որովհետև անի դալգուն մասնակցելու է նախագահական ընտրություններին, եւ գիտի որ այս թեման հայ հանրագիտի համար կարևոր նշանակություն ունի։ Աստծիս, այս հայտարարության հետ կապված պետական մեխանիկայ կողմից ոչ մի դրամադրվածություն չկա Արցախը ճանաչելու։ Ֆրանսիան նախա պատրաստվում է նախագահական ընտրություններին, եւ այս փունում շատ հավանական է, որ ուրիշ տեղնացուներ եւս այսպիսի քոչեր ուղեն։ Ոչ բոլորը իհարկե, բայց ճիշտի նշանակում որ Ֆրանսիայի իշխանությունները այսօր կամ վաղը կարող են ճանաչել Արցախի անկախությունը։ Այսինքն սա նախընտրական հայտարարություն է։ Այո, նախընտրական հայտարարություն է, այսինքն ընդթրապայքարի առաջին շրջանն է։ Ընդրություններին մոտավորապես 6 Ամիսկա եւ այս 6 ամսվա ընթացքում շատ հավանական է որ այս գաղափարը կհնչի ալ տեխնատոների կողմից եւս։ Idalgon araşimներ որ այս մասին խոսեց, բայց դա չի նշանակում որ եթե վաղնա անտրվի նախագա, թեև դրա հավանականությունը շատ քիչ է։ Արցախի ջանաշման քնտիրը դնելու է օրակարգում։ Սա զուտ ընդրափակալի փունում արված հայտարություն է։ Այս տեսի հայտարություններով Idalgon, որքանով կարող է շահել, հայ համայնքի համագրանքը ու քվեները Ես չեմ կարծում, որ այն տեխնատունները, որոնք մեծ հավանականություն ունեն ընդրվելու կարողանան հայ համայնքի մեծամասնության կվեն դեպի իրենց ուղեն, որովհետև այս բահերությամբ երկրում արկա հոսանքները ավելի շատ աճակողման ուժերի կողմին են։ Այնպես որ հայ համայնքը պետք չէ զանազանել ֆրանսիական հասարակությունից, որտեղ արդեն հոսանքներ կան։ Անաճար լինելու համար պետք է ասել, որ Արցախը ճանաչելու գաղափարը շատ լավն է, հանրային քարտիվը ազդայություն ցորցելու առումով։ Նույնիսկ այսօր Ֆրանսիայում հանձնագիր է շրջում, որ նախաձեռնողը ֆրանսիացիներ են, որոնք կոչ են ուղում երկրի կառավարությանը ճանաչել Արցախը։ Մենք հիշում ենք, թե անցյալ տարի Պատերազմի ընթացքում Ֆրանսիայի խորհրդարանը ինչպեսի բանազեվերեր ընդունում։ Դրանք շարունակական կլինեն, թե հույսեր պետք չէ ունենալ։ Չեմ կարծում, թե շարունակական կլինեն, որովհետև այդ բանազեվերը կвыարկվեցին Պատերազմից անմիջապես հետո։ Ընդհանուր մեկ մտնոլորթ գոյություն ուներ։ Մասնավորապես հակաթուրքական շարժում Մամուլը քաղաքական դասը բոլորը Էրդողանի արարքների դեմ էին եւ այդ ֆոնիներ որ ընդունվեցին այդ բանաձևերը բայց նաեւ տեսանք խորհրդարանական քննարկումների ժամանակ թե արտակին գործերի նախարարը ինչ վերաբերմունք ունեցավ եւ ինչ դիրքորոշում պաշտպանեց թե եւ մակրոնը որոշչապով փորձեց մեղմել ԱԳՆ-ի կարծը դիրքորոշումը նշելով որ մենք Արցախ չենք ճանաչել որովհետեւ Հայաստանը չի ճանաչել որովհետեւ մենք Մինսկի խմբի անդամ ենք եւ այլն բայց ԱԳՆ-ն անդրդվելի մնաց։ Այնպես որ այսօր կարող ենք արձանագրել, որ բան չի փոխվել ԱԳՆ դիրքորոշման մեջ։ Թեև Ֆրանսիայում շատ հայամետ մտնոլորտ է ստեղծվել, որը հիմա սկսել է սառել, բայց ընդհանրապես մտնոլորտը հայամետ է։ Ազարակությունը մամուլը քաղաքական դաշտը հայամետ են, բայց պետք է տեսնել նաև որ Ֆրանսիայի իշխանությունները երկակի քաղաքականություն ունեն։ Այսial շփաթ տեսանք, որ Ֆրանսիայի Ագնեյ կողմից հատուկ բանագնաց պետք է գնա Ադրբեջան, որը ի վերթ է ականաձերծման խնդիրների մասնակից է։ Իսկ Ֆրանսիան 500.000 եվրո հատկացրել է Ադրբեջանին, կարծես Ադրբեջանը այդ գումարի կարիք ունի ականաձերծման ցողողությունների համար։ Այնպես որ շատ ուրախալիք պետք է լիներ, եւ պետք չէ ակնկալել, որ Ֆրանսիան այսօր Հայաստանի խնդիրները լուծելու է։ Այո, Ֆրանսիան բարեկամ երկիր է, բայց ամեն ինչ ճահման ունի, եւ նա ի՞նչ շահերն է պաշտպանում։ պետք, պետք է շատ խանդավառվել ալբեր հայտարարություններից։ Պետք է իմանալ, ոչ թե ուր կարելի է այս դատության մեջ Հայաստանի համար կենսական խնդիրներին լուծումներ գտնել Ֆրանսիայի այս դիլքորոշումներից, Ֆրանսիայի հասարակության մեջ հայամետ կեցվածքներից, բայց չկարծել, որ դա նշանակում է, որ Ֆրանսիան Ա որովհետեւ ասեմ, որ կառավարությունը չի կարողանում կորոնավիրուսի դեմ պայքարել։ Էսա նրանց ուզածը։ Եվ հետևաբար, բայց մենք մենք պետքա մանչանենք, ինչ ենք ընդհանրապես ողոքում, որ ինչ որ մարդիկ ինչ որ բան են անում։ Կա հստակ պետության պարտավորություն վարչական լծակները գործադրել, պետքա պետքա պատվաստումը գնա առաջ։ Եվ կներեք, ես առողջապահության նախարարությունից չեմ ուզում լսեմ բողոք, որ խանգարում են պատվաստման ցուցընթացներին։ Պետությունը ունի իր բոլոր լծակները, ընդունել անհրաժեշտ իրավական ակտեր, եթե անհրաժեշտ է ընդունել օրենքներ եւ գնալ իրականացնել պատվաստման ցուցընթացը։ Եվ ես հակառակը կասեմ, ես այսօր տեսնում եմ, որ շարժում է ձևավորվում Հայաստանում, ես չգինեմ ինչքանով է ինչքանով է այդ մարդկանց ասած արթարացի։ Բաց հակառակն էլ կասում են, ինչի պետքի հարկատունները։ Հիմա մենք այսօր եւս 2.84 միլիարդ դրամ ենք հատկացնում կորոնավիրուսի պատվանդի այդ առողջապահական ծախսերի համար։ Օրինակ հիմա ես նկատում եմ, որ մարտից կան